շրջանակի դա։ Նախ հույսերը շատ մեծ են, հավանականությունը շատ մեծ է, այս մի քանի ամիս արդեն ինչ որ նախագահ Բայդենը դստելա նախագահի աթորում, ասվում է այսպես բան, որ ինքը պիտի որպես նախագահ օգտագործի ցեղասպանություն, եզրույթը, ինչպես տարիներ շարունակ, երբ որ նա եղել է սենատոր, օգտագործել է, եւ մենք սպասում ենք, որ դա տեղի կունենա։ Հիմա մինչև այդ հայտարարությունը հայտարարվի, չեմ կարող 100%-ով ասել, ոչ ոք չի կարող, ու ինչ կնշանակի տա, դա ուրեմն որպես ամերիկա հայերի համար դա հաստատում է, որ այսպիսի բան տեղի ունեցել է, եւ ԱՄՆ-ն աշխարհի ամենահզոր երկրներից մեկը, եթե ոչ ամենահզորը, հաստատում է իր սեփական անցյալը եւ պատմությունը։ Դա շատ կարեւոր բան է ամերիկացիների համար, հայերի համար դա մեր համար կարեւորը, որ մի անգամ եւս հաստատվի, ոչ թե 30 երկի լինի աշխարհում, որ ընդունում է հայոց ցեղասպանության իրականությունը, այլ 31 թող լինի։ Հետո մենք պետք է անցնենք այլ հարցերին։ Թուրքիան հələ չի ընդունում, պետք է Թուրքիայի վրա աշխատվի, պետք է շատ տարբեր երկրների վրա աշխատենք, որ իրանք հասկանան, որ պատմությունը դեր չի վերջո, սաղ աշխարհով մեկ, ճիշտը լինի, նույնը լինի, որ հայոց ցեղասպանություն եղել է, դա մեր մտքի մեջ խաղչ էր, դա թուրքերի սարքածն էր, եւ հասկանան, որ եթե դա ընդունած լինեին, ուրեմն հաջորդող ցեղասպանությունները կարող է տեղի չունենային, կարող է տեղի չունենար մեր անցյալ տարվա պատերազմը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, որովհետեւ դա հետևանքն է, եթե ստոպ չես դնում, եթե չես կասեցնում, եթե չես ընդունում, պիտի նորից կրկնվի։ Հիմա ես ձեր նման անհամբեր սպասում եմ նախագահ Բայդենի խոսքերին։ Շնորհակալություն։ Ես լեմ շնորհակալ, մերսի։